Նախքանյութին անցնելը խնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Այս պահի ամենակարևոր լուրերը Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյանը Պուտինի հետ չի քննարկել Ռուսաստանի ռազմական միջամտության հնարավորությունը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտնել է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցի ժամանակ չի քննարկել Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը Ռուսաստանի ռազմական միջամտության հնարավորությունը։ Այս մասին Հայաստանի Հանրապետության վարչապետն ասել է Երևանում Ռուսական լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ, գրում է 10-ը։ Օրակարգում նման հարց չկա, պատասխանել է Փաշինյանը։ Վարչապետը նաև տեղեկացրել է, որ Հայաստանը չի դիտարկում Ղարաբաղյան հակամարտության գոտում միջազգային խաղաղապահ ուժերին մտցնելու հնարավորությունը։ Արցախի հյուսիսում հակառակորդն ակտիվ է, հարվածում են հրետանին, օհմերը կիրառում են օդցամաք հեռահարհրդիրներ։ Արծրուն Հովանիսյան, Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը Facebook-յան իր էջում գրել է. Արցախի հյուսիսում հակառակորդն ակտիվ է, հարվածում են հրետանին, օհմն, Ադրբեջանի ռազմութային ուժերը խառը մարտակարգով ռմբավիացիայով հարվածներ են հասցնում, օգտագործվում են նաև թուրքական արտադրության ԱԹՍ-ներ, օթում են նաև Թուրքիայի Հանրապետության ռազմաութային ուժերին պատկանող F-16 բազմայուն ֆունկցիոնալ կործանիչները։ Հակառակորդի օթուժը գործում է հեռվից չմոտենալով հոպ միջոցների խոցման տիրույթ, կիրառվում են օդցամաք հեռահարհրդիրներ, օդաչուների թուրքերենով խոսակցություններն արձանագրված են։ Անցած գիշեր հակառակորդի հարձակողական բոլոր գործողությունները ձախողվել են, ԱՀ նախագահի խոսնակ։ Ադրբեջանական զինված ուժերի որոշակի հաջողություններ ունեցել են միայն առաջին օրը։ Այս մասին սեպտեմբերի 30-ին լրագրողների հետ ճեպազրույցում ասաց ԱՀ նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանը։ Ամսի 27-ի լույս 28-ի գիշերը Արցախի ՊԲ-ն կարողացել է վերականգնել կորցրած դիրքերի մեծ մասը, ունենալ որոշակի առաջխաղացում, և այդ հաջողություններն առ այսօր պահպանվում են։ ՊԲ-ն կարողանում է ինտենսիվ կերպով կասեցնել բոլոր այն հարձակողական գործողությունները, որն իրականացնում է Ադրբեջանի բանակը։ Անցած գիշեր բոլոր հարձակողական գործողությունները ձախողվել են, և այս պահի դրությամբ Ադրբեջանի բանակն ունի կենթանի ուժի և զինտեխնիկայի շատ մեծ կորուստներ, ասել է Վահրամ Պողոսյանը։ Վատ ակցենտով բեմադրություն են տարածում, թե մեր զինվորները լացելով գոռում են, Դավիթ Սանասարյան։ Լիազորությունները կասեցված ՊՎՑ պետ Դավիթ Սանասարյանը Facebook-յան իր էջում գրել է. Երեկվանից մի կազմակերպված ու վատ ակցենտով բեմադրություն են ադրբեջանցիք տարածում Facebook-ում, իբր մեր խրամատում զինվորները լացելով գոռում են, թե մեզ մենակ են թողել։ Ժողովուրդ ջան, չկա նման բան, 100% fake է, շուտով կլսեք իրենց իրական ու խուճապահար կատարումներն իրենց իսկ լեզվով, մեր հաղթանակին ու իրենց շոուներին քիչ է մնացել, մարդ են ոչնչացնում, ավտո, ամբողջ զորամաս, թե 300 հոբ դիվիզիոն, քաղաք և այլն, Արծրուն Հովանիսյան։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը Facebook-յան իր էջում գրել է. Ադրբեջանցիները ոչնչացնելուց պակաս ոչինչ չեն անում, խոցել, շարքից հանել, վնասել չկա, միայն ոչնչացնել, մարդ են ոչնչացնում, ավտո, ամբողջ զորամաս, C300, հոբ դիվիզիոն, քաղաք և այլն, չգիտեմ, դա ախորժակից է, թե խելքից։ Իսկ ինչ է ուզում Թուրքիան, սա է ավելի վտանգավոր հարց այս պահին, կոմանդոս։ Ադրբեջանն ուզում է Ղարաբաղը, բայց Թուրքիան միայն Ղարաբաղը չի ուզում, այլ նաև Հայաստանը։ Հայաստանը խանգարում է Թուրքիայի պանթուրքիզմի ծրագրին, փաստինֆոյի հետ զրույցում հայտարարել է Արցախի հերոս գեներալ մայոր Արկադի Տեր-Թադևոսյանը։ Ադրբեջանը պետք է հասկանա, որ ռազմիդաշտում չի կարող հաղթել հային, փոխարենը Թուրքիան է խաղի մեջ մտել։ Իսկ ինչ է ուզում Թուրքիան, սա է ավելի վտանգավոր հարց այս պահին։ Իրականությունն այն է, որ Հայաստանը խանգարում է Թուրքիային իրականացնելու պանթուրքիզմի իր գաղափարը, ընդգծել է գեներալը։ Նա կարծիք է հայտնել, որ այս ռազմական գործողությունները կարճ չեն տևի, սա 2016 թվականի ապրիլը չէ, այստեղ թշնամին իր առաջ ռազմական այլ խնդիրներ է դրել, պետք է պատրաստվել երկարատև պատերազմի, ասել է նա։